Crystal Line, Am of Jur, Patma Kanah Pyurits. Սուբսիդավորվելու ենթադրում են, որ բոլոր սպառողներին սուբսիդավորվելու եւ բնականաբար, քանի որ սակագները 1 տարի ժամկետով են ծամանված, սուբսիդավորումն է լինի 1 տարի ժամկետ։ Այսինքն 1 տարի որևէ մեկը ավել գումար չի վճարի։ Այո։ Եվ նաեւ խոսում այն մասին, որ էլեկտրաէներգիայի գումարը պետք է վերանայվի, ինչի ապակալում է սակագները։ Եթե նկատի ունեք սպառողներին վաճառվող էլեկտրաէներգիայի սակագինը, ապա այս պահին վերանայման գործընթաց է սկսած, վերջնական սպառողների սակագինի փոփոխություն կլինի, թե չէ, այս պահին չեմ կարող ասել, մենք շաբաթ 10 օրից բաց կլինի, երբ որ վերջնականացնենք էլեկտրաէներգիայի արտադրության հաշվեկշիռները։ Հրվածա պայմանագրային որպես մեծություն, այսինքն պայմանագրային պարտավորություն, սպասարկման որակի չափանիշներ կան եւ պայմանագրում եւ հանձնաժողովի կողմից սահմանված ջրի օգտագործման եւ կանոններում, այսինքն դրանք անկախ ամեն ինչից պարբերաբար հսկվում են եւ հանձնաժողովի մոնիտորինգի խմբի կողմից եւ ջրային կոմիտեի կողմից եւ նախատեսված են համապատասխան պատժամիջոցներ եւ ուղղանքներ, ինչպես ջրամատակարման օգտագործման կանոններում, ընդ որում մեր կանոններում ուղղանքներ կա նաև, որը գործում է ինքնաշխատ, այսինքն հետո օրինակ համապատասխան ժամի միացվել ջուրը կամ ավելի երկար կա միանգամից վճարվող ուղղանքներ, որը արտացոլվում է հաշիվների մեջ։ Այո, եղել է, այս պահին ուղղակի ձեռքից տակ չունեմ, եթե ասնեք, կարող ենք տրամադրել։ Միևնույն ժամանակ որոշակի խախտումների համար ընկերության նկատմամբ վարչական վարույթներ են հարուցվել եւ այդ ուղղանքները վճարվում են պետական բյուջե, այսինքն ինքը գնագոյացման հետ առնչություն չունի, որտեղ գնագոյացումը դες հայտնի է 3 գործոններով պայմանավորված՝ ջրամատակարման փաստացի ծավալ, սղաչ եւ էլեկտրաէներգիայի սակագին։ Ջրաչափերը մինչև տեղադրելը պետք է չափագիտության ինստիտուտով համապատասխան սերտիֆիկացում անցնեն եւ նոր տեղադրվեն եւ կա սահմանված ժամանակահատված, թե ջրաչափը ինչքան կարող է աշխատել եւ ենթարկվել ստուգաչափին։ Եթե ընթացքում լինում են օրինակ ջրաչափին ապօրինի միջամտություններ եւ այլն, այդ դրանք առանձին արձանագրվում են։ Եթե կա օրինակ սպառողի կողմից խախտում կամ սպառողը նկատում է, որ ջրաչափը սխալ է հաշվառում ջուրը, այդ կարգավորումները նույնպես արված է, կարող է պահանջել, որ հերթական ստուգաչափումից ավելի շուտ, այսինքն արտահերթ ստուգաչափում ավի պարզելու համար։ Ճիշտ է ցույց տալիս հաշվառումը, թե չէ։ Արդյոք ընդհանրապես այս փոշոտ ընկերությունները, որոնք շատ են էլեկտրաէներգիա ծախսում, իրենք դուրս են, արտադրանքում են հետից սկսալու, բայց պետական կարուսների համար ինչ-ինչ գործում է պարտադրանքի չափ, արդյոք չկա այնպեսի պետական կարուց, որը նույն չափ էլեկտրաէներգիա է ծախսում, ոնց որ այդ պարտադրանքի մեջ կտա ընկերությունները։ Պարտադրանքը, տեսեք, ինքը որևիցե կա
կապվածություն չունի պետականը թե մասնավոր, այսինքն պարտադրանք այնպիսին է, փետրվարի 1-ից 23 թվականին բոլոր սպառողները, որոնք անկախ նրանից ինչ պատկանելություն ունեն պետական թե սեփական, բոլոր սպառողները, որոնք միացած են հաղորդման ցանցին, պարտավոր են մտնել ազատ շուկա, եւ բոլոր այն սպառողները, որոնք միացած են 110 կիլովոլտին եւ ունեն 1 միլիոն կիլովատժամից ավելի սպառում, նրանք նույնպես պարտավոր են էլեկտրաէներգիան գնել ազատ շուկա։ Բացի դրանից կանոնները նախատեսում են նաեւ ցանկացած սպառողի համար ազատ մուտք եւ ինքը ցանկանում։ Իսկ ձեր ուսումնասիրությունների արդյունքում այդ դրանով պայմանավորված է 2024-2025 2024-2025-ին պարբերաբար հաջորդ պարտադրանքը 35 կիլովոլտին վերաբերում 24 թվականին 24 թվականին 6-10 կիլովոլտին, այսինքն այս փուլերը նաև մենք նախատեսել ենք նրա համար, որպեսզի որոշակիորեն այս ազատականացման պրոցեսը ֆինանսական ցնցումներ չառաջացնի համակարգում և ավելի հարթ անցնենք։ Հա, այդ քրեդիտ պետականներ կան, որ պետք է դուրս գան արդեն։ Այսինքն դժվարանում ասել, բայց 10 կիլովոլտի սպառման խմբում կարող են դինել պետական։